Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կհրավիրի ձեզ ապրիլ 24-ին Ծիծեռնակապերտ։ Հողի հիշողությունը, մշակութային հանդիպում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը կհրավիրի ձեզ ապրիլ 28-ին Ծիծեռնակապերտ։ Ադրբեջանական փորձեր Գիլիկիո հայկական թագավորությունը ներկայացնելու որպես աղբանական, պատմական փաստերու խեղաթյուրում։ Տելևիզիոյի մեջ մեկնարկած է հայրու թեմ իրականացված ցեղասպանության նվիրված մշակութային ծրագիր։ Խարպերտի հայ հարսնցուի եզակի լուսանկար որպես կորուսյալ ժառանգության վկայություն։ Այսպես կիրականացվի ցեղասպանությունը արգելելով կործածել Արարատ, հայրու ցեղասպանություն, Արցախ, ազգային եկեղեցի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կհրավիրի մասնակցելու 2026 թվականի ապրիլ 24-ին հայրու թեմ իրականացված ցեղասպանության զոհերու ողջագործման արարողության միասին ձեռքներ խոնարհելու անմար գրակի շուրջ։ Հավաքը տեղի պիտի ունենա ժամը 11:30-ին Համալիրի հարագից տարածքը, ուր պիտի գտնվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության դրոշը։ Անոր շուրջ հավաքվել են ետք պիտի մեկնարկե երթը։ Ապրիլի 26-ին ժամը 4-ին տեղի պիտի ունենա հողի հիշողությունը ֆիլմի ցուցադրությունը, որ կկազմակերպվի Western Armenia նախաձեռնության շրջանագին մեջ։ Միջոցառումը կնպատակադրի անդրադառնալ պատմական հիշողության, ազգային ինքնության եւ հայրենի հողի հետ կապին արվեստի լեզվով։ Ֆիլմը կներկայացնի հիշողության եւ ժառանգության կարեւորությունը, բացահայտելով անցյալի ու ներկայի միջև եղած կապերը։ Դիտումը պիտի ուղեկցվի քննարկմամբ, որոնց ընթացքին մասնակիցները հնարավորություն պիտի ունենան կիսվելու իրենց դիտարկումներով եւ միտքերով։ Մուտքը ազատ է, հավելյալ մանրամասնության համար կարելի է այցելել մեր պաշտոնական կայք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ազգային ժողովը սիրով կհրավիրեն ձեզ ներկա գտնվելու հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշադակի արարողության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի բարձր հովանավորության ներքո։ Արարողությունը պիտի կայանա Ծիծեռնակապերտի հուշահամալիր ապրիլ 28-ին ժամը 11-ին նախագահ Արմենակ Աբրահամյանի բարձր հովանավորության ներքո նվիրված այն պետություններուն, որոնք ճանաչած են Արևմտյան Հայաստանի մեջ իրագործված հայրու ցեղասպանությունը։ Վերջին շրջանին որոշ ադրբեջանական շրջանակներ կփորձեն Գիլիկիո հայկական պետությունը ներկայացնել որպես աղբանական ցակում ունեցող պետականություն։ Մինչդեռ պատմագիտական աղբյուրներու համաձայն Գիլիկիո հայկական թագավորությունը ցևավորված եւ զարգացած է միջնադարուն հայկական իշխանական դուներու նախաձեռնությամբ եւ հանդիսացած է հայկական պետականության կարևոր շարունակությունը միջակրական ծովու արևելյան հատվածին մեջ։ Պատմաբաններ կնշեն, որ Գիլիկիան որևէ կապ չունի Կովկասյան աղբանքի հետ, որ կգտնվեր հարավային Կովկասի մեջ եւ ուներ այլ էթնոմշակութային ու աշխարհագրական միջավայր։ Մասնակիցներու կարծիքով նման մեկնաբանությունները չեն համապատասխաներ պատմական փաստերուն եւ հաճախ կգործածվին քաղաքական նպատակներով պատմության վերաիմաստավորման փորձերու շրջանագին մեջ։ Ապրիլի 11-ին Իտալիո մեջ տեղի ունեցավ հայրու թեմ իրականացված ցեղասպանության նվիրված երկրի վրա գրգի լուսապացներ գծակին մշակութային ծրագրին բացումը տեղական իշխանություններու, մտավորականներու եւ հայ համայնքի ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Ծրագիրը մեկնարկեց արևմտահայ նկարիչ Ժիրայր Օրակյանի 120-ամյակին նվիրված ճանաչվածներ ցուցահանդեսով։ Ներկայացված են արվեստագետին ավելի քան 50 գործեր, անոր ընտանիքի մասնավոր հավաքածու են։ Բացման արարողության ընթացքին ելույթ ունեցան իտալացի եւ շարք հայ պաշտոնյաներ, մշակութային գործիչներ եւ գիտնականներ։ Միջոցառում եզրափակվեցավ Հայաստանին նվիրված ստեղծագործություններու ընթերցմամբ։ Ծրագիրը պիտի շարունակվի մինչեւ մայիսի 3-ը։ Խարպերտեն բաբանված հայ հարսնցուի եւ անոր քրոջ պատմական լուսանկարը գրգին ուշադրության կենտրոն դարձած է, ներկայացնելով Օսմանյան կայսրության մեջ հայկական հարուստ մշակութային կյանքի կարևոր դրվագները։ Պատկերը, որ կբահվի Թանյո ազգային արխիվին մեջ, ենթադրաբար առնված է 19-րդ դարու վերջավորության կամ 20-րդ դարու սկիզբը։ Լուսանկարին մեջ երևցող հանդիսավոր հագուստներն ու առած զարդերը կվկայեն ժամանակի հայկական ավանդություններուն մասին։ Մասնակիցներու համաձայն նման զարդեր հաճախ կներառվեին հարսնցուի օժիտին մեջ եւ կփոխանցվեին սերունդե սերունդ։ Խարպերտը մինչեւ 20-րդ դարու սկիզբը կնկատվեր կարևոր հայկական մշակութային եւ տնտեսական կենտրոնը, ունենալով մեծատիվ հայկական բնակչություն։ Սակայն 1915 թվականի հայրու ցեղասպանութենեն հետ այդ հարուստ ժառանգությունը մեծապես ոչնչացվեցավ։ Փորձագետները կնշեն, որ նման լուսանկարները ոչ միայն պատմական արժեք ունին, այլ նաեւ կարևոր վավերագրական աղբյուրներ են վերականգնելու հայկական համայնքներու անցյալ ու հիշողությունը։
Դեր Արարատ Քահանա Բողոսյան հանդես եկած է վերլուծական դիտարկումով, բնտելով, որ ազգային փառաբաշարի սահմանափակումը կարելի է դիտարկել որպես ինքնության նկատմամբ ճնշման շարունակական ցև։ Իր խոսքով Արարատ, հայրու ցեղասպանություն, Արցախ, ազգային եկեղեցի եւ նման այլ հասկացություններու նկատմամբ սահմանափակումներն ու զգուշավոր վերաբերմունքը վտանգավոր միտում մնե, որ ըստ իրեն գրնա հանգեցնել ազգային ինքնագիտակցության թուլացման։ Քահանան իր դիտարկումները կհիմնավորե պատմական օրինակներով, հիշեցնելով, որ Օսմանյան գարսության մեջ հատկապես Սուլտան Աբդուլհամիդ II-ի իշխանության շրջանին մամուլի եւ խոսքի խիստ քրակնությունը պետական քաղաքականության կարևոր բաղադրիչն էր։ Այդ ժամանակ գարգելվեին ոչ միայն քաղաքական, այլև ազգային նշանակություն ունեցող բառեր, ներառյալ Հայաստանը, իսկ հայկական դեղանունները համագարկված կերպով կփոխվեին։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։